մենք մարտոցի փորակում ենք, որ չնայած որ այսօր այն մարտա շատ չէ, ինչպես այս շաբաթ, մենք որոշեցինք հենց այստեղ խորհրդանշաղեն սկսել այս շաբաթվա ծրագիրը։ Այսօր կիրակի է ու բարեբախտաբար արևը երկար ցուրտ վատ եղանակից հետո վերջապես արևը դուրս եկավ եւ ձյունն էլ կամաց-կամաց հալվում է։ Կիրակի օրը մենք ունենք նկարահանումներ եւ սկսում ենք ամոբլոգի նոր ծրագիրը նկարել։ Այսօր Մարիանա Հովանիսյանը երիտասարդ երգչուհի ներկայացնում է իր առաջին CD-ն։ Մենք հիմա պետք է գնանք նրա CD-ի շնորհանդեսին, իսկ հետո մենք հավանաբար կմիանանք ռեժիսոր Արեմ Բայազյանին, ով նկարահանում է Ռիփսիմե Հակոբյանի նոր տեսահոլովակը, իսկ ավելի ուշ արդեն կարծում արդեն ավտոպարտիներին կանցնենք եւ կորոշենք կիրակի երեկոյան որտեղ գնալ Երևանում։ Ես եւ Տեոն սկսում ենք մեր կիրակնորյա անցուդարձը կամոբլոգ ժամանցի շրջանակներում։ Մարիանա Հովանիսյանը ձեզ հայտնի է Մարիանա Մարիանա եւ քեզ սիրելով հեռանում եմ երկերով, իսկ այսօր լույս է տեսնում նրա ամբողջական CD-ին, երևի թե այն կոչվում Մարիանա Մարիանա, քանի որ դա համարյա հայտնի բրենդ է երկչուհու համար, ու մենք հենց այստեղ հարևանությամբ հիմա պետք է միանանք Մարիանա եւ նրա ընկերներին, որպեսզի շնորհավորենք, բայց ծաղիկ չվերցրեցինք, կարող ենք նրանք ծաղիկ վերցնենք։ Կարող է։ Այդ վիդեոանում ես։ Հա։ Amor gerge uzun uzun Ո՞նց է ասում մեր օպերատորն է Անի Այսօր ես եմ օպերատոր Տեո Մարիանային բոլոր քյուրերի հետ կնկարես Տարիքներդ մոռացան կներես Անի ես քո գլխարկի կտորից վերնաշապիկ ունեմ Ես էլ Լոնդոնից ունեմ Բայց ես Նյու Յորքից եմ առել Մարիանայի որ երգեք սիրում Բոլոր երգերը Yine aktör kahramı var. Kahramana nasıl? Vale, vale, Vic, vale, Nikolay. Ես էլ կարող եմ նկարվել ձեր հետ։ Ես էլ կարող եմ նկարվել ձեր հետ։ Տեո։ Մարիան, ծանը չի սանրվածքը։ Ծանը չի սանրվածքը։ Հա՜, շատ եմ ողջունում։
Դա ի՞նչ է, պլիտկա։ Ինչ է, ալջի պլիտկան։ Երի հետ ուվերեք նա։ Մարանայի կողմիքսանը վերային երկիս բաղում։ Բայդ մենք մենակ պլիտկան ենք ուզում։ Իս դու ունես պլիտկա։ Այս լավ է նկարում, լավնա ապարատը, որ վատ էղը վատ ենք դուրս գալու։ Մերսի, մերսի, նկարվենք։ Ժպտում ենք։ Այո, մյուսը, մյուսը, ժպտում ենք։ Դոլորը միասի 2000 դրամ։ Մենք էլ ենք մեջ էր ենք ակալին։ Համովատ է, խնձորը թե բանանը, որ ուտենք։ Խնձորն եմ ուտենք, բայք համովատ։ Միատ նարինչը պորձի։ Հեն, որ շատ դարը չի։ Միշտ ասեք, ով այս ծանր սանրվածքը Մարյանային է թոր արել։ Լավ չի։ Լավնա, բայց ծանրա, ոնց է դիմանալու։ Մարյան, բա տորթը երբ են կտրում տորթը։ Տորթը, ես հետը մի քիչ մղջանավ կտրում։ Սիրահարված, ումլորված։ Դու սիրահարված եմ մոլորված ես։ Երկ նա ատենց, հետ երկի բարեն նա, հիմա բոլորի կաղարվում։ Դուք սիրահարված եք մոլորված։ Այո։ Դուք սիրահարված եմ մոլորված։ Երկուսներ։ Երկուսներ։ Նիկ, դուք սիրահարված եք և մոլորված։ Սիրահարված է մոլորված։ Երկու սիրահարված եմ ունենք Մարանայի։ Դուք սիրահարված եք և մոլորված։ Նաս ֆոտո արեք, ես վիդեո եմ անում։ Երկը դրասկվուկա եմ անում։ Սիրահարված եք եմ մոլորված, կամ սիրահարված, կամ մոլորված, այդսից մեկը մոլորված։ We'll be right back.
Մարի, դուք սիրահարված եք, թե մոլորված։ Սիրահարված եք, թե մոլորված դուք։ Երկուսը։ Մարիանա, մի հատ կարելի՞ է հետ նկարվել։ Ո՞նց է քո անունը։ Քո անունը ո՞նց է։ Իրեն։ Իրեն։ Մարիանա, այսօր տորտը չեն կտրելու, արի մեզ մի հատ պլիտկատու տանենք Ռեպսի Մեհ Հակոբյանին։ Իստիմա դու տորտի համար ես եկել կամ։ Չէ, չէ, մենք Ռեպսի Մեհ Հակոբյանին պետք է խոսքենք տվեք, հարցեր բան։ Հիմա պլիտկեն կտանենք Ռեպսի Մեհ Հակոբյանին պլիտկա, ուրախ, մի հատ քո պլիտկայից մեզ, այո։ Արի։ Գալի, սեմ գալի։ Բայց վրեն պետք է գրես Ռեպսի Մեհ Հակոբյանին ու տանենք։ Բայց կա որ Ռեպսի Մեհ Հակոբյանը չի ուզում։ Ոչ չի ուզում, բլիթ կա, բայց ով չէ սիրում, բոլորն են ուզում են։ Դե սա գրում։ Դե պոստերի կա։ Չէ, չէ, պոստեր չենք տանի, այդքան ծանրա։ Բլիթ կեն վերցնում են, գրում ենք։ Բայց տեսա, դաժե ճուսն է ծաղիկով եկե, իսկ մենք ոչ։ Հայտարարություն։ Դուք տարբերվել եք, հասկանում եք։ Բայց լավ եմ, որ դուք տարբերվել եք։ Ես էլ Ռեպսի Մեհ Շոկոլադը։ Ես էլ Ռեպսի Մեհ Հակոբյանը, վերցրու տեղ։ Դե մենք գնացինք ես ամենալավ բաները։ Իհարկե, տեղ։ Դու սիրահարված ես, թե մոլորված։ Բայց ոչ սիրահարված։ Ստացի, նոր դու ես, շուտով։ Ուժեր, արդեն պատրաստ եմ։ Ինձ թվաց բոյֆրենդ, գիրլֆրենդ եք։ Նո։ Նոր դու ես ահունի։ Մեկը մյուսին չի հակասում։ Չես։ Միջև աշնանը պետք է կենթանի մնալ։ Ճիշտ է, սերը սուտ է։ Պլիտկա կերեք։ Պլիտկեն վերցրիր։ Գնաց։ Ահա, շոկ եմ ուզում։